Դպրոց-կենտրոնների միություն իրավաբանական անձանց միության նախագահ ազգային ժողովի պատգամավոր Ռուզանա Մուրադյանը այսօր Գրիգոր Զոհրաբի անվան թիվ 43 ավագ դպրոցում դպրոցների տնօրեններին էր ներկայացնում իր նախաձեռնությամբ ու համապատասխան մասնագետների ջանքերով ստեղծված փաստաթուղթը, ուսուցչի էթիկայի նորմերը։ Նախադեպը չունեցող մի փաստաթուղթ է, որը չի եղել այսօր մանկավարժական հանրության մեջ մինչ այսօր, և այսօր առաջին անգամ դրվում է լայն հասարակության սեղանին։ Այսինքն սա փաստաթուղթ է ոչ միայն ուսուցչի համար, որ ինքը պիտի իմանա, այլ սա փաստաթուղթ է նաև հասարակության ցանկացած անդամի համար, ծնողի համար, որ ինքը պետք է իմանա, թե ինչպեսին պիտի լինի ուսուցչի վարքագիծը։ Դպրոց-կենտրոնների միություն իրավաբանական անձանց միությունը փաստաթուղթը կազմած հեղինակներին ընտրել է մրցույթով 3 մասնագետ տարբեր ոլորտներից։ Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության պատմության ամբիոնի դոցենտ Սիլվա Պետրոսյանը ուսուցչի էթիկայի նորմերի համահեղինակն է։ Փաստաթուղթը ամբողջացնելու համար ուսումնասիրել են միջազգային փորձը։ Շատ երկրներում ուսուցիչների համար էթիկայի նորմեր կան, դրանք տարբերվում են միայն իրենց խորությամբ ու ընդգրկվածությամբ։ Այս փաստաթղթի մեջ կա նաև մի կետ, որը նշում է, որ յուրաքանչյուր դպրոց, յուրաքանչյուր մանկավարժական կոլեկտիվ ինքն է սահմանում իր էթիկայի նորմերը և կարող է այս փաստաթղթում ամրագրված սկզբունքներին չհակասող ցանկացած ուրիշ դրույթներ նույնպես ներառել։ Վայոց Ձորի մարզի Քարագլխի միջնակար դպրոցի տնօրեն Գոհար Հովանիսյանը կարևորեց ու շնորհակալություն հայտնեց փաստաթղթի համար։ Նրա խոսքով ուսուցչի էթիկայի նորմերի առկայությունը կարևոր է այնքանով, որքանով ուսման գործընթացը դպրոցներում։ Ուսուցչի էթիկայի նորմերում առանձին կետեր են նվիրված ուսուցչի հակակոռուպցիոն վարքագծին, ըստ որի կաշառք վերցնելը կամ կաշառք տալը անհամատեղելի են ուսուցչի մասնագիտական բարոյականության հետ։ Ուսուցիչը չպետք է որևէ կերպ ակնարկի, ցանկություն հայտնի համաձայնության գալ ուսուցիչների հետ, սաների կամ ծնողների միջոցով իրեն նվերներ մատուցելու հարցում։ Ընդհանրապես էթիկայի կանոնների ներդրումը ցանկացած համակարգում և նրանց ընդունումը և կիրառումը շատ մեծ կարևորություն ունի նաև հակակոռուպցիոն տեսակետից, որտեղ նա մանրակրկիտ կարգավորում է վարքագիծը։ Սիլվա Պետրոսյանի խոսքով ուսուցչի էթիկայի նորմերը ոչ միայն ուսուցչի համար է կամ սահմանափակում է նրա ազատությունները, այլև նրա նկատմամբ հարգանքը մեծացնելու համար է, ինչպես նաև երեխաների իրավունքներն ու ազատությունները պաշտպանելու։ Առաջիկայում 15 դպրոցի տնօրեններ կամ առաջատար մասնագետներ իրենց դպրոցներում կփորձարկեն փաստաթուղթը, կլսեն առաջարկություններ ու նոր գաղափարներ, կկատարելագործեն փաստաթուղթն ու կներկայացնեն կրթության և գիտության նախարարություն։ Ռուզանա Մուրադյանի ցանկությունն է այն դարձնել համընդհանուր փաստաթուղթ հանրապետության բոլոր դպրոցների համար։